Իդեալ համակարգը տեղաբաշխում է 1 միլիարդ դրամի գովազդային ֆոնդ նորակառույց բնակարանների բոլոր շահառուների միջև։ Յուրաքանչյուր ընտանիք կարող է ստանալ 500 հազար դրամի սերտիֆիկատ, որը կդառնա ձեր առաջին քայլը բնակարանը երազանքի տուն դարձնելու ճանապարհին։ Շնորհակալություն, տիկին Ջուլհակյան, ես ճիշտ ասած հարց ունեի, չհասցրեցի տալ, բայց ելույթի հնարավորությունը կօգտագործեմ։ Հարցս բուն նախագծին չի վերաբերվում, բայց էլի ընտրական պրոցեսների ու ընդհանրապես խորհրդարանի հետ կապված մի հատ շատ ֆունդամենտալ խնդրի է վերաբերվում։ Մեր օրենքները ասում են, որ Հայաստանի Հանրապետությունում պատգամավոր ընտրվելու համար պայմաններ կան, պահանջներ կան եւ դրանցից մեկը հայերենի իմացությունն է։ Եվ որպես կանոն այդ հայերենի իմացությունը հավաստելու համար բավարար է լինում ներկայացնել ատեստատ կամ դիպլոմ, բայց բոլորս գիտենք, գաղտնիք չի, որ Հայաստանում կան շատ մարդիկ, այդ թվում պատգամավորության թեկնածուներ, այդ թվում պատգամավորներ եւ եղել են եւ կարծում եմ կլինեն, որոնք դիպլոմ ունեն, ատեստատ էլ ունեն, բայց հայերենին չեն տիրապետում։ Օրինակ, հավանական կամ իրատեսական համարում եք, որ մենք առաջիկայում ինչ որ մեխանիզմ ամրագրենք, թեկուզ օրենքով, որ օրինակ քննություն հանձնեն բոլոր այն մարդիկ, ովքեր ուզում են պետական պաշտոն զբաղեցնել, այսինքն ընտրովի պատգամավորի թեկնածու դառնալ։ Օրինակ, ես կառաջարկեի ամենահարմար տարբերակը փոխադրություն գրեին, որովհետև փոխադրությունը մի կողմից նշանակում է, որ մարդը ունակ է հասկանալ հայերեն տեքստը, երկրորդ, ունակ է վերաշարադրել այդ տեքստը, եւ երրորդ, դա անում է առանց կոպիտ ուղղագրական սխալների։ Իմ կարծիքով այն մարդը, որը որ պիտի պատգամավոր լինի, գոնե պիտի հասկանա, թե այդ օրենքներում ինչ է գրած ու կարողանա իր մտքերը հստակ շարադրել։ Ես, օրինակ, ընտրություններից հետո կխնդրեմ գործընկերները այս հարցի վերաբերյալ ակտիվ աշխատեն, որովհետև դա իմ կարծիքով շատ կարևոր հարց է։ Իսկ մինչև ընտրությունները, բնականաբար, կառաջարկեմ մենք ֆլեշմոբ անենք, ովքեր որ ուզում են պատգամավորի թեկնածու դառնալ, հրապարակային փոխադրության քննություն հանձնենք։ Եթե համաձայն եք, եկեք այդ էքսպերիմենտը անենք, հարգելի գործընկերներ, ուղիղ եթերում։ Շնորհակալություն։